Շնորհակալություն եմ հավելելու համար։ Սկսենք Տիկին Բախշյանի ասած վերջին թեզով, հա։ Զոհվեցին այդ օրը շատ վառ անհատականություններ։ Այնուամենայնիվ անհատականություններ եւ մեր պետությունը կանգնեց լինել չլինելու առջև։ Ինչու՞, խնդրեմ։ Մի հատ բայց պետք է պայման դնեմ, որ պետք է ոչ մի խոսքս չմոնտաժվի, չգիտեմ, էդի ոնց է կանանու, որտեղ։ Այստեղ պայման մենակ ես եմ դնում, խնդրեմ։ Ջե, չէ, ես էլ եմ դնում։ Ես պայման եմ դնում, համաձայն չեք, թողնեմ այդ համ։ Նախ, մինչև այդ կարծիքս ասեմ, որ ես այն հարցն եմ, որ չի, ես գիտեմ, որ ճիշտ չի, որ Տիկին Բախշյանը ներկա լինի, որտեղ ինքը չի կարա օբյեկտիվ լինի։ Ու դա շատ ճիշտ է։ Բոլոր մարդիկ սուբյեկտիվ են։ Չէ, մենք որպես քաղաքական դաշտի մարդիկ, օրինակ ես Վազգենի հետ շատ մտերիմ եմ եղել, Յուրայի հետ շատ մտերիմ եմ եղել, ես էլ ունեմ սուբյեկտիվություն, բայց իմ դեպքը մի քիչ ուրիշ է։ Իսկ Հարազատը, որը նաև ցավը կսկից ունի Հարազատի, հաստատ չի կարող օբյեկտիվ։ Երբեմն դա մարդկանց ավելի անկեղծ է։ Չէ, չէ, կներեք։ Այս դա դեր իմ կարծիքն եմ ասում, թող մարդիկ լսեն ու դատեն։ Երկրորդը, կարծեմ, որ այս շոուի ֆորմատով հոկտեմբերի 28-ի պես հարցը սխալը բավական է քննարկելը։ Եվ երրորդը, եթե խոսում ենք դասերի մասին, ու հա, այստեղ խոսված անհանդուր ժողովությունը դեսը դենը բան, դա հոկտեմբերի 28-ի անհանդուր ժողովությունը կապ չունի։ Ու կներեք Տիկին Բախշյան, ասեմ, որ պետությունը ովքեր ուզեցել են գլխատեն, հոկտեմբերի 27 չեն արել։ Ովքեր ուզեցել են գլխատեն, անկախության սկզբից սկսած Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ընդդրության իրավունքը ոչնչացրել են, այնտեղ պետությունը գլխատվել է։ Մնացածը տեխնիկայի հարց է, հոկտեմբերի 27 թե մարտի 1։ Լիովին համաձայնում։ Երբ որ իշխանը ես Վազգենի հետ աշխատել եմ, ու իրան շատ սիրում ու հարգում եմ ու գիտեմ, որ լիքը նվիրված պետության համար գործարաս մարդ է, ասես որ ինքը ասում է 100%-ով էլ ընդդիմությունը ձեն հավաքի իշխանություն չենք տալու, այդտեղ արդեն պրծավ պետությունը։ Նու միջև էլ էր պրծած, բայց կար մի քանի առանցքային դեպքեր այդ հայտարարությունը, որտեղ դա ինչ անշայում, շատ երկրներ կան, որտեղ էլի լինում անդիմությունը, որ վերստում է իշխանությունը, իշխանությունը չի տալիս։ Ասենք էլիտան, կառավարող էլիտան չի տալիս, ասենք օրինակ ժամանակին եղել է Ֆրանսիայում կոմունիստերը քանակական ձեներով ավելի շատ են եղել, այնտեղ մեխանիզմը հիմ ամերիկյան պես է, էլի ասենք միջնորդավորված, խոսքի պրյամը ժողովրդը ուղիղ ընտրություններում ընտրում է ինքը ներկայացիչներ, դա ժողովրդավար ժողովրդավարություն։ Այժմ այս ժողովուրդը չգիտի դրա համար եմ ասում։ Ասենք եղել է ձեները տվել են կոմունիստին կամ մեկ այլ ընդդիմադիրի, Ֆրանսիայում կոմունիստերի եղել է որ վերցրել են, բայց էլիտան, կառավարող էլիտան չի տալիս։ Ու իմիջալուց այս մասին ասես, նաև Տրեցյակով կա մի հատ, բանը մարտի 1-ի դեպքերից հետո խոսած, ասեց որ այս տիպի երկրներում բռնություններով է լինում, քանի որ համակարգը կայացած չի, բայց ամերիկյան, ֆրանսիական երկրներում ասեց ընդեղ էլ կա, որ կա քաղաքական էլիտա եւ պրավիաշի էլիտա, կառավարող էլիտա, հա, որոնք ասում են անվերահսկելի գործիչներին ընդհանրապես չեն թողում ընտրությանը հաստեն մասնակցեն, որպես համակարգով կայանան, դրա համար ընդեղ բռնություններ տեղի չունենում։ Իսկ այդ հետխորթային տարածները, որոնք կայացած համակարգ չունեն, կարան ասում են մարդիկ, որոնք բան են էքսենտրի կամ ասենք իրանց համոզիչ մտքերով հեղափոխական գործիչներ են, լինան այդտեղ բռնություններ է կիրառվում, ուզեմ ասեմ, սա ինչի համար եմ ասում, բայց այդտեղ վտանգը, որ ասում եմ մեր ժողովրդի, ասենք այդ պրոցեսը եղել է ավելի շուտ, երբ որ ասենք ամերիկացի կամ ֆրանսացի չեն հելնի ժողովրդին, ասենք գիտեք ինչ, որ դու ումել ընտրեիր, որտեվ ինքը ասում է ընդդիմությանը ձեն չենք տա, ինքը ընդդիմությանը չի կպնում, է միգուցե ընդդիմությանը հաստում էր կպնել, ինքը 3 միլիոն քաղաքացուն է վիրավորում, նրանց ասում է դու բաբշե իրավունք չունես որևէ բան ասես, բաբշե եթե դու ստրուկ ես, որտեվ այսօր մարդու ստրուկ լինելն ու ազատ լինելը ավելի շատ չի ոլորվում տրակտորը քշմա թե չի քշմ, թե հողի վրա աշխատումա թե չէ, սաղել աշխատում են ըստ էության, այլ որոշումա որ ինքը գործից հետո կարա Պողոսին ընտրի կամ Պետրոսին, եթե այդտեղ ճնշում են իրան, այդ ժամանակ ուրեմն ինքը ստրուկ է, ինքը պետության ներկայացուցիչ չի, այստեղ խնդրեմ ըստեղա, բայց ես դες ասեմ, այսինքն գներեք թող միած ես մասը ռեզյումե, չէ մի րոպե ասեմ, չէ շարունակում եմ, էսի մի դասի մի ասպեկտ է, բայց կա նաև կառավարման համակարգի իշխանավորների համար դաս, որը ես կարծում եմ, որ պետք է Վազգեն Սարգսյանը, Դեմիրճյանը, որ այդքան պատմական մեծ փորձուներ կան, որևէ ասենք Սերժ Սարգսյանը որպես ԿԳԲ-ի պետ, ոչ թե 27-ից հետո դաս քաղեն ապրողները, այլ իրանք պետք է վախտին այնքան քաղաքականության մեջ էին մտել, այնքան մի քիչ բան լինեին, ասենքն adekvat լինեին իրանց դիրքին բերումին, որ իրանք դասը քաղեին ուրիշ տեղերից, այսպես մի հատ բան ասեմ, ես 90-91 թվի մի հատ հոդված կարդացի, ուրեմն Մոսադի պաշտոնատող գնդապետի հետ հարցազրույց էր 91 թվին, կամ հեսա ասեմ, ճոշնի կհիշեք, երբ որ Յասեր Արաֆաթի սամլոտը անապատներում ընկավ ու չմեռավ ինքը, այդ թղթակիցը հարցազրույց վերցրեց, որը չէր ցանկացել անմտար Մոսադի գնդապետի, ասում է ինչ եք կարծում այս դեպքը, որը եղել է Յասեր Արաֆաթին Մոսադը մահափորձ արել, թե պատահականություն է, այս մարդը ասում է ես չգիտեմ կոր այդ դեպքը ոնց է եղել, բայց երկու դեպքի մասին գիտեմ,
որ Յասեր Արաֆաթը լինելով Մոսադում սև ցուցակում որպես տերորիստ, որը մահապատժի է ենթարկված։ Մի անգամ 70 թվին Թունիսում Մոսադը վերջի պահին տորմուս տվեց նրա սպանությունը։ Մյուս անգամ 82 թվին Բեյրութ, երբ որ զորք մտավ, ու ասում է, ես եմ եղել այդ գործողության վրա, սնայպերով պահել եմ Յասեր Արաֆաթի վրա, վերջի պահին ճշտում եմ անում, որ հրահանգը հաստատում է, խփել, ես խփում եմ։ Ինձ ասում են, սպասի ճշտեք, մի ոպե, ասում են, սպասի ճշտեք։ Այնքան արեցին, ասում եմ, հեսա ինքը նավը նստում է այդ հա։ Այնքան արեցին, ասում է, չխփեցի ես, եկա ասում է հայրենիք, ու դաստավերից հանեցի գցեցի, ասի դուք մեր շնամուն տերորիստին ցուցակի մեջ որ կախի պրավալ տվիք բան, ասում է ինքը հա չեր ասում, վերջում ասես լավ, ու դաստավերին ընդունում եմ, դիումս ընդունեց, ասեց հիմա քեզ ասում եմ, որ Յասեր Արաֆաթը միշտ մեր ճշնամին ա եղել ու մահացու ճշնամին, ու ինքը պետքա սպանվի։ Բայց մի հատ սիտուացիա կա, եթե մենք մտածում ենք իր շրջապատում ավելի ծայրահեղական հեղական ուժեր կան, որոնք ավելի անվերահսկելի ու ավելի անկառավարելի են ու նաև կանխատեսելի չեն, երբ որ սա դեռ կանխատեսելի ա, մենք այնքան են պահել ու իրանք Յասեր Արաֆաթին, մինչև իրա թիմում ձևավորեն մի հատ էս Աբաս Մահմուդա ինչ ա, ենթադրեք, ինքը այն վաղ Աբաս Մահմուդը ավելի չափավոր, ավելի չափավոր մեկին նոր սրան խփեք։ Հիմա ոնց է ինչին եմ ասում, երբ որ Վազգեն Սարգսյանը գնում ա վարչապետ, նա փող վարչապետ պետք է վեկալի մեկին, որը ավելի կարա պրոբլեմ ստեղծի այդ ուժերին, որոնք ուզում են խփեն, կամ Դեմիրճանի տեղակալը լինի, կամ ընդհանրապես թիմը, սա լուբոյ գործիչ, լուրջ գործիչ, ինքը բերում է իր շրջապատում։ Ես նաև ցես մի բան էլ ասեմ, ու ցավում եմ, որ նույնիսկ հարազատը այդ մասին չի խոսում, այսինքն բոլորը կարան այս դեպքը շահարկեն, բայց ամենաանշահարկելի կամ անսակարկելի պետք է լինի հարազատի կորուստը, երբ որ ռուսական հատուկ ծառայությունների գնդապետ Լիտվինենկոն հայտարարում է, որ ռուսական հատուկ ծառայությունները ԿԳԲ-ն Հայաստանի պարլամենտում գնդակահարեց իր լավագույն դաշնակիցներին Վազգեն Սարգսյանին եւ Կարեն Դեմիրճանին, ու այսօր Հայաստանում արդեն 13 տարի է, ոչ 7-8 տարի այդ մարդը հայտարարել է, դրա համար էլ սպանեցին, չէ՞, Անգլիան։ Ու ոչ մեկը չի դնում քննարկման, ասի որ ես հիմա ձեզ ասում եմ, դասը նաև սա է, չծառայել օտար պետություններին, լինի դա հատկապես ռուսական կայսրությունը, եւ ռուսական կայսրությունը ոնց որ հոկտեմբերի 27-ին գնդակահարեց ստեղ իր ԿԳԲ-ի միջոցով, նույն ձևի նա գնդակահարեց մարտի 1-ին, որտեղ նա ասեց այս անգամ կառավարող էլիտան, որը մեր կամակատարն ա եղել, այս պահին ուզում ա մեզ չենթարկվի, մենք կգնդակահարենք մարտի 1-ին պետության, որտեղ ինչ որ մի պահի այդ քաղաքական ուժը իր թերություններով հանդերձ, ինքը փորձեց հայկական սուվերենությունը, հայկական շահերը, հա, ինքնուրույնությունը, բանը պաշտպանել միջազգային ասպարեզում, ու տեղում պատժվեց կայսրության կողմից։ Ու բանը ես ձեզ ասեմ, մարտի 1-ին այս անգամ արդեն գլխատված էր պետության մեջ չկային ուժեր, որոնք կարող հակադրվեին որևէ կայսրության ազգային շահերը պաշտպանելու, բայց դեպքից անցավ 8-9 տարի եւ շարքային քաղաքացին դուրս եկավ Հայաստանի սուվերենությունը պաշտպանելու, այս անգամ փողոցում գնդակահարեցին, ելի ռուսական կայսրությունների կայսրության հատուկ ծառայությունների զակազով, ու այս մասին ոչ մեկը չի խոսում, Պետրոս ջան։ Սա ես համարում եմ ուրեմն քաղաքագիտական վերլուծություն, որոշ մասի հետ միանշանակ համաձայն եմ, որոշ մասի հետ չէ։ Օրինակ։ Դե օրինակները չեմ ուզում ասել։ Ինչու՞։ Չեմ ուզում ասել։ Բարի, այսինքն Շանթ, եթե մենք գլխավոր դասերը քառենք, դա նաե որ ես ճիշտ եմ հասկանում, որ մեր քաղաքական համակարգը այնպեսն է, որ կան լիդերներ եւ չկան երկրորդ էշելոնը, որը հետո պատրաստ է լիդերության։ Եվ եթե մեկ ուզում է կանգնած ճկնաժամի առաջ մեր պետությունը, եկա երեք լիդերը վերցնում եմ ամայությունա տիրում քաղաքական ոչ դաշտում։ Դրանից պատասխանեմ դիրքը դու։ Դիրքը մի հատ վերցնեմ։ Իդեպ ես էլ եմ Շանթի հետ շատ հարցերում համաձայն։ Ես համաձայն եմ։ Կներեք, էլ էսի Եղիշենա սաղի ծանոթ է Եղիշեն, չէ՞։ Դրվել է 1400 ասենք 60-ական թվերին, այսինքն 1500 քանի տարի առաջ։ Շատ կարճ։ Կարճ եմ, հենց կարճ հատվածն եմ կարդում։ Ուրեմն Հասկերտի մասին ասում, որը Հայաստանի թագավորին վերացնելուց հետո, բայց դեռ սպարապետ, բան, ամբողջ պաշտոնի, հազարապետ եւ այլ պաշտոնները հայերի ձեռքին էր, դեսեք ինչ ասում, որպեսի Հայաստանը լրիվ կայսրությանը ենթակա դարձնի, ասում է, ու քանի որ չէր կարող, ասում է, այսու այնուհետև սկսեց առաջ քաշել կրտսերներին ավակների միջից եւ անարգներին պատվականների միջից եւ տգետներին գիտունների միջից եւ վախկոտներին քաշ մարդկանց միջից եւ ինչ մեկ-մեկ թվեմ, բոլոր անարժաներին առաջ էր քաշում, իսկ բոլոր արժանավոր մարդկանց հետ էր տանում, մինչեւ անգամ հորն ու որդուն բաժանում էր միմյանցից։ Հիմա սա ինչի համար եմ ասում, ընդամենը մեզանից ընդամենը չի ասի, կահագին 1500 տարի առաջ կայսրություններ ունեցել են տեխնոլոգիա, ամեն իրանց ենթակա պետության մեջ չեն կարա ասենք, թե եթե ժողովուրդը ունի դիմադրողականություն ներքին, պետք է ընդառնենք նա ունենա սպարապետի պաշտոն, սենց թենց, կամ մեկ այլ պաշտոն, չէ՞։ Իրանք ձգտում են այդ հասարակության միջի միջակներին առաջ քաշել,
Դա մեմով առանց կայսրությունները շատ լավ ստացվում, ասում եմ։ Չէ, չէ, մեր մոտ չի կա, որտեղ հայաստան դա ստացվում։ Ասում եմ ոչ։ Հունիս միջակայքում ես կարող եմ քո հետ համաձայնվել։ Ես չէ, ես շարունակում եմ ձեզ համաձայնեմ։ Ասում եմ, երբ որ ռուսական կայսրությունը 90 թվից Հայաստանում առաջ էր քաշում լավագույնների միջից միջակներին, գոնե այդ միջակները պետք է ինքան խելքուեն այն, այն ձեր ասացի հիմար եմ ասում, որ հարցից կասիք հիմա ոնց է թիմ ձևավորում թե չէ։ Որ ես եթե գիտեմ, ես միջակն եմ կամ ես ռուսական կայսության կողմից դրված եմ, գոնե ես եթե իսկապես արդիվ հայրենասեր եմ ու խիզախ հոգեպես ուժեղ, ես պետք է չվախենամ ինձանից խելացի տղեկի իմ կողքը պահելու համար։ Որը նաև այս դրաման այդ մասով ձեզ համաձայն եմ, այսինքն եթե ուժեղ տղեկին առաջ քաշել ռուսական կայսությունը, ինքը կլեր հիմար, որտեղ կասեն զորքերը տանի Հայաստանից։ Բայց եթե ինքը քաշել մի գոնե մի քիչ ուժեղ տղեկի, սրանք ասեն ես չեմ կարող դեմ եթան, բայց իմ շուրջը նորսերուն դաճեցնեմ ուժեղ տղեկի, այն որ դու ասում ես, թե համաձայնեմ, առանց դրա չի, առանց դրա չի, մեր էլիտան 1500 տարի միշտ միջակների ծնտրում են, որոնք իրանցից ավելի վատին են վերում, որ Երևան այդ քուզի։ Հասկանալի է, Սաթիկ Սեյանին եմ ցանկանում։ Այն ժամանակ գլխատեցին Վերնախավը, մի քանի վառ անհատների հա սպանեցին, եւ մենք տեսանք, որ մեր պետության մեջ համակարգեր չկան։ Անհատի կարելի է վերացնել եւ պետությունը կակնեցնել ճգնաժամի արչեվ, հա։ Այսօր վիճակը փոխվել է թե ոչ։ Խնդրեմ։ Ես ասում եմ, էլի համաձայն չեմ, որ մի քանիսին գլխատելով պետությունը կանոնացնեն ճգնաժամի։ Նախ այդ մի քանիսի ձեռքով գլխատել են մի ժողովրդի, Հայաստանում ժողովուրդ չկա։ Հայաստանում ովքեր ենք մենք ստեղ։ Ես ինձ ասեմ, Հայաստանում կա բնակչություն, նասելենիա, որտեղ ժողովուրդ, երբ որ ասում ես կամ ազգ ասում ես, միրոպ չէ, միրոպե։ Երբ որ ժողովուրդ ես ասում կամ ազգ, դա ենթադրում է ոչ թե նույն արունը, այլ ենթադրում է որոշակի արժեքների շուրջ համախմբված որոշակի նույն։ Ամեն քրիստոնեությունը մեր հա դա միլոպը դա ասում էլի որոշակի արժեքներով համախմբված, արժե համակարգի շուրջ կապ կամ վրա ձևավորված հասարակություն կամ բան, այդ կոշմական ժողովուրդ, այդ ժողովրդի ձգտումները կամ ազգ կամ ան։ Եթե դրանք չկա, կազմակերպված է, կազմալուծված կամ կազմակերպված արժե համակարգը, այդտեղ կա միայն նասելենիա, բնակչություն։ Հա՞, մենք ունենք դրանք։ Չունենք, ասում եմ, միլոպը լսեք ասեմ, իսկ մյուս կողմից Հայաստանում նույնիսկ մարդ չկա։ Մարդ չկա, կա ասուն, որտեղ մարդը, օրինակ Սաթիկ, երբ որ ասում է 8% նա վստահում, որտեղ մարդ չկա, ո՞նց վստահի մարդը մարդուն, թե չէ բոլոր տեղերում աշխարհի մարդը մարդուն վստահում է, եթե դու նայում ես դեռ մարդ չես տեսնում, ո՞նց վստահես, իսկ մարդը ֆիզիկապես չի որ գոյություն, եթե ասումն է, ո՞նց որ կովը ոչխարը դնցել մի հատ ասում, այնի անասուն է, սի ասուն է, մարդը արժի համակարգով է դառնում մարդ, եթե մարդը չի կարող տարբերի լավը վատից, բարին չարից եւ այլ եւ այլ, ինքը ասում է ընդհանրը։ Եկեք այդ մարդուն ասեմ, հոգիով, հոգիով, երբ որ ասեմ արժեքներ, այդ ամեն ինչը մեջնա, որտեղ մարդը հոգի չունենա, ինքը արժեքը չի զգա, իսկ արժեքը նախ զգում են, ոչ թե դպրոցում ցուցափայտով սովորում են, ձևական ձև դեմք ընդունելով որ սովորել են։ Հիմա ես ես ասեմ, այդ խնդիրը չի լուծվել կամ ոչնչացվել է հենց անկախության օրվանից, ու այսօր այդ նույն խնդիրը կա։ Հիմա ստեղ խնդիրը նա, մենք կարողանանք մարդ ձևավորել, մարդ կերտել, մարդ զուլել այն արժեքներով, որով ապրում են անկախություն ունեցող ժողովուրդները, որտեղ գիտեք ինչ, եթե մեզի խցկեն որևէ գաղութի մեջ, կարող է այդ դեպքում ինքը ասումը սկսի ընդդեղի համակարգի մեջ որպես մարդկային դվորակներ դրսևորել, որտեղ դրա համար հարմար է ինքը անկախության ինքնուրույն պատասխանատվության սեփական վճիռներ կայացնելու կամ բանը, այսի է պետք անկախ ժողովրդերին, անկախություն սեփական պետություն ունեցող ժողովրդերին պետք են որոշակի որակներ, որով ասում են, դա մարդ է, իր երկրում էլ քաղաքացի է, իսկ եթե ինքը կարող է համբալ է, ասենք եթե Ռուսաստանում համբալություն անի, այդ դեպքում ինքը որպես համբալ մարդ կլի, կասեն այ մարդ, էսել մեր բոմժնա կամ էսել մեր համբալնա, ինքն էլ է մարդ, իր իրավունքները եկեք պաշտպանենք, շատ է թե ինքը դեբիլ է, իր իրավունքը չի կարող պաշտպանի, որտեվ էս մարդի, որ ասում եմ, որ ասում եմ, մարդ էլ չկա, իրանք իրաց նասելենիա է Հայաստանում, երկիրն էլ հայրենիքը, նայում են տրանզիտ տարածք, ասիկե պատկերասը, ոնց որ հիմա ստեից հելել մի հատ մլիցա դուբինկով խփի քեզի կամ ինձի, ուզենաս ասես ես մի այսի իրավունք ունես, ասեմ ախպեր լավ, քել էսա 10 օրից տոմս առել ենք, ի՞նչ գործ ունես, ոնց որ ասենք Երևանից եթան ասենք թե Ամերիկա, Փարիզի աերոպորտում մեկը գա դուբինկով խփի, ասի ախպեր ի՞նչ ես իրավունքից խոսում, ախպեր բրդեն տանեն բաժին, բաժին հեսա 4 ժամից մեր ռեյսը թռնում է, ոնց էս է բոլորի մասին տենց խոսում շան, բոլորի մասին չէ, ես ասեմ ոնց եմ, դուք ասեք, դե թողեք ասեմ ոնց եմ խոսում, ընդհանրապես ես չեմ ներկայացնում ազգի դեմքը, ոչ է պարոն Հայրիկյանը, այլ ներկայացնում եմ 80%-ը, իսկ 80% տենցա ու ես իրավունք ունեմ ասեմ բոլորը համաձայն, ի՞նչ պետք է հակառակը բարարյան։
բոլորովին համաձայն